օրերս, երբ որ հիշում եք, թուրք լրագրողը մեր արտգործնախարարին ասեց, ձեր հարցերից տպավորություն ունեմ, թե մեզ հետ թուրք պաշտոնյա է խոսում։ Արարատ Միրզոյանին ասաց թուրք լրագրողը, որտեղ այնքան հարմոնիկ էր թուրքական շահերի հետ։ Եվ այնքան ակնհայտ է, ակնհայտ է նաև ինձ համար, ակնհայտ է նաև ադրբեջանական կողմի բառապաշարի, հռետորաբանության խստացումը, որտեղ շատ պարզ է, եթե կա իշխանություն, որը քաղաքական իշխանություն Հայաստանում, որը սեփական վերարտադրության, սեփական աթոռի համար պատրաստ է շարունակ գնալ զոհողությունների, զիջումների, պահանջների բավարարման, ուրեմն ինչու չկորզել, մանավանդ որ այսպես ասած թայմինգը ի օգուտ Ադրբեջանի է, և մյուս կողմից Հայաստանի իշխանությունները այդ վերարտադրության համար ցանկացած գնի դիմում են, մի կողմից ռեպրեսիաներ, հանրային դեպրեսիաներ մյուս կողմից, և բոլոր հնարավոր ինքնութենական օջախների ուղղակի ջախջախումը։ Այնքան պարզ, այնքան ակնհայտ, երբ որ դիմացը չկա ազգային պետական մտածողություն, ազգային պետական շահը պաշտպանող քաղաքական իշխանություն, բնականաբար պիտի գնան հնարավորինս ամեն ինչ կորզելու ճանապարհով։ Ինձ համար դա շատ բացահայտ է։